Մեզ ասել են, որ մենք պետք է զգուշացնենք, ծաղնանք, աճնանք ու գնանք մեր ճամփով։ Մենք շատ ուրախ ենք գնում ու հենց որ ավտոակալի կանգնում ենք։ Ենգես թաղամասում ապրող շատ դպրոցականներ ամենօր տնից դպրոց եւ դպրոցից տուն են գնում են վեց միջպետական Մայրուղին հատելով շինարական աշխատանքներով պայմանավորված, վաղուց արդեն այստեղ հետիոտնային անցման որևէ նշան կամ գծանշում չկա։ Ճամփակ էին սարքում ու տենց մաքրվեց։ Արագության սահմանափակում նշանը ժամանակավորապես տեղադրված է Մայրուղուն հարակից բազմաբնակարան շենքերի բնակիչներն էլ արագ փորձում են անցնել այս հատվածը, դժվարանում են հատկապես տարեցները։ Արդեն սովորել ենք այդ բանին էլի։ Իսկ վարորդները զիջում են։ Չէ, այնտեղ դրած է 30 կիլոմետր չափ չա դրած, դրան են բանանում։ Իսկ այստեղ դեռ ասֆալտը որ ավարտած չի, չեն կարա էլի անցում գցեն։ Եվ քանի որ Մայրուղին նախկինում էլ մշտապես ծանրաբեռնված է եղել մեծ բեռնատար ավտոմեքենաներով, իրենց իսկ անվտանգության նպատակով թաղամասի բնակիչները դիմում են ներկայացրել տրանսպորտի, կապի և տեղեկատվական տեխնոլոգիաների նախարարություն նշված վայրում վերգետնյա անցում կառուցելու նպատակով։ Հարցը քննարկվել է նաև համայնքապետարանում շինարարի մասնակցությամբ։ Նման հարցը քննարկվել է, գիտեմ, որ առաջարկում են վերգետնյա այնտեղ որպեսի անցում կառուցվի, բայց կարծեմ ընթաց չի տրվել է դրան առավել եւս։ Իսկ ինչ վերաբերում է գծանշմանը, ապա ստեղամասի պատասխանատուի այն կիրականացվի միայն վերջնական ասֆալտապատումից հետո։ Մնում է վարորդներն առավել զգոն ուշադիր լինեն եւ պահպանեն երթևեկության կանոնները քաղաքացիների անվտանգ անցուդարձի համար։